Սիրիահայության օգնության ծրագիրը նախաձեռնել հայկական բարեգործական ընդհանուր միությունը հազարավոր սիրիահայ ընտանիքների տրամադրվում է սննդամթերք, դեղորայք, ջուր եւ անհրաժեշտ այլ պարագաներ։ Բարեգործական միությունը տրամադրում է նաեւ ապաստարաններ։ Միության կենտրոնական վարչական ժողովի անդամ հայոց եկեղեցու Դամասկոսի թեմի քաղաքացիական մարմնի ատենապետ Վազգեն Յակուբյանը այսօր Երևանում նշել է, որ հայկական բարեգործական ընդհանուր միությունը տարած կտրամադրի նաեւ Հայաստանում գտնվող սիրիահայերին եւ հաշվի առնելով, որ նրանց մեծ մասը աշխատանք չունենալու պատճառով չի կարող վճարել բնակարանների վարձավճարները, միությունը կաջակցի նրանց նաև այդ հարցում։ Միության կենտրոնական վարչական ժողովը դեռ օգոստոսի 3-ին 1 միլիոն դոլար հատկացրեց սիրիահայության կարիքների համար։ Բարեգործական ընդհանուր միությունը կոչի անում սփյուռքահայությանը շարունակել հանգանակությունները։ Վազգեն Յակուբյանը անդրադարձել է նաև սիրիահայերի ուսումնառության խնդիրներին։ Գործը երկուքի կփաժնվի Սիրիայի մեջ եւ Հայաստանի մեջ եւ նույնիսկ Լիբանանի մեջ, այսինքն նույնիսկ Լիբանան կացող ընտանիքներ, որոնք կարողություն ունին իրեն զավակներու գրթաթոշակները վճարել եւ գուզեն հայկական դպրոցներ երթալ, ոչ միայն միության դպրոցները, նորեն միությունը պատրաստ է այն աշակերտներուն ուրեմն գրթաթոշակները հոգալ։ Հայաստանի անկախության տարեդարձը նշել է Նյու Յորքի հայ համայնքը, առաջնորդանիս Սուրբ Վարդան եկեղեցու սրահում, Նոյան Տապան համայնքային։